Բարիօր, դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Այսօր Վրաստանի վարչապետը կներկայացնի տարեկան հաշվետվությունը։ Ելույթը նախատեսված է ժամը 2-ին։ Իրակլի Ղարիբաշվին կամփոփի կառավարության 2023 թվականի գործունեությունը, ինչպես նաև կխոսի իրականացվելից նախագծերի և հետագա ծրագրերի մասին։ Միջոցառմանը հրավիրված են կառավարության ԶԼՄ-ների և 3-րդ հատվածի ներկայացուցիչները։ Մինչ ամփոփ հաշվետվությունը քաղաքական դաշտում գնահատում են կառավարության գործունեությունը։ Ընդդիմության գնահատականը քննադատական է, իսկ խորհրդարանական մեծամասնությունը կարծում է, որ այս տարի վարչապետը հաջողությամբ հաղթահարել է երկրի առջև ծառացած բոլոր մարտահրավերները։ Եվրահանձնաժողովի պատմական որոշումից հետո Վրաստանը պետք է կատարի կոնկրետ պարտավորություններ ու հանձնարարականներ։ Սրանից կախված կլինի արդյոք Եվրոպական խորհուրդը կբացի անդամակցության բանակցությունների հարթակը։ Ընդդիմությունը նշում է, որ սպասում են մեծամասնության կողմից 9 նոր քայլերի իրականացման ծրագրին, որից հետո ակտիվորեն կզբաղվեն օրենսդրական գործունեությամբ։ Կառավարող թիմը ողջունում է բոլոր շահագրգիռ կողմերի մասնակցությունը գործընթացին ու խորհուրդ է տալիս ընդդիմախոսներին դադարեցնել բոյկոտի ռեժիմը և ներգրավել աշխատանքային խմբերում։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտնում է, որ Գազայում հայտնաբերել են Համասի ամենամեծ թունելը, որը կազմում է 4 կիլոմետր։ Ըստ հաղորդագրության, թունելը բավականին լայն է, մեծ մեքենաներ կարող են ազատ տեղաշարժվել, ինչպես նաև հագեցած է էլեկտրականության, օդափոխության և հաղորդակցման համակարգերով։ Իսրայելի պաշտպանության բանակի տվյալներով թունելը Համասի ռազմավարական ենթակառուցվածքի մի մասն է և այն կկործանվի։ Սրա հետ մեկտեղ, ըստ իսրայելցի պաշտոնյաների, պատերազմի սկզբից ի վեր առաջին անգամ մարդասիրական օգնությունը Գազա է մտել Քերեմ Շալոմ սահմանային անցակետով։ Զուգընթաց այսօր ԱՄՆ պաշտպանության նախարար Լոյդ Օստինը կայցելի Իսրայել։ Պաշտպանության նախարարության փոխանցումը Օստինը կհանդիպի իսրայելցի զինծառայողների հետ, ընդգծելու ԱՄՆ-ի անդրդվելի հավատարմություն Իսրայելի միջազգային մարդասիրական իրավունքի համաձայն պաշտպանվելու իրավունքին։ Ռուսական ռազմական ուժերը շարունակում են հարձակումներն Ուկրաինայի ուղությամբ։ Երկրի ռազմաօդային ուժերի տվյալներով ռուսական կողմը շահի տեսակի անութաչու թռչող սարքերով հարձակվել է Խերսոնի և Նիկոլայևի շրջանների վրա։ Ըստ ուկրաինական ԶԼՄ-ների, անցած 24 ժամվա ընթացքում տեղի է ունեցել ավելի քան 50 հարձակում։ Բռնազավթիչները 25 ավիահարված են հասցրել բնակավայրերի ուղությամբ։ Ինչպես հայտնում են լրատվամիջոցները, դեպքի արդյունքում կան վիրավորներ ու զոհեր։ Ավերվել են նաև մասնավոր բնակելի շենքեր և այլ քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Զուգընթաց Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարում է, որ շուտով երկիրը Եվրահանձնաժողովի հետ համատեղ կսկսի Ուկրաինայի օրենսդրության գնահատման գործընթացը։ Վերադառնալով Վրաստան, Թբիլիսի Դեդայնայի այգում և Օրբելյանի հրապարակում գործում են Սուրբ Ծննդյան գյուղերը, որտեղ կազմակերպվում են տարբեր ժամանցային միջոցառումներ։ Նշված տարածքներում ներկայացված է տեղական ձեռնարկների արտադրանքի ցուցահանդես պատճառք, սահադաշտ և ատրակցիոններ։ Երեխաների տրամադրությունը հոգում են հեքիաթի հերոսներն ու ձմեռ պապը։ Համերգներն անցկացվում են հատուկ կազմակերպված բեմում։ Մայրաքաղաքի բնակիչների և այցելուների ամանորյա միջոցառումները կշարունակվեն մինչև հունվարի 7-ը։ Եվ վերջում Քութայիսի միջազգային օդանավականում վիզի առնվելացրել է 4-րդ ինքնաթիռը և սկսել ուղիղ կանոնավոր թռիչները Քութայիսի Կոպենհագեն ուղությամբ։ Քութայիսի միջազգային օդանավականն արդեն ընդունել է առաջին չվերթը։ Առաջին ինքնաթիռը Դանիայի մայրաքաղաքից 165 ուղևոր է բերել, մինչ այժմ Դանիայի թագավորության և Վրաստանի միջև ուղիղ օդային հաղորդակցություն չի եղել։ Սա առաջին դեպքն է, երբ մեկ տարվա ընթացքում Քութայիսի միջազգային օդանավականում տեղակայված վիզի ավիաընկերության 2 օդանավ միաժամանակ սկսել են գործել։ Տեղեկացնենք, որ թռիչքը կիրականացվի շաբաթական 2 անգամ։ Այժմ եմար նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ ժամը 15:00-ն, շնորհակալություն ուշադրության համար, առայժմ։